դու ամեն ինչում վստահ պահպանում ես քո ներքին էներգիան։ Ոչ ոք և ոչինչ չի կարող քեզ դուրս բերել համբերությունից։ Ինքնատիրապետումը օգնում է քեզ ամեն տեղ և ամենուրեք։ Դու վստահ տիրապետում ես քեզ ամենուրեք և ամեն ինչում։ Դու ամեն ինչում վստահ պահպանում ես քո ներքին էներգիան։ Ոչ ոք և ոչինչ չի կարող քեզ դուրս հանել համբերությունից։